Դեկտեմբերի վերջին Կատալոնիայում կայանալիք ընտրություններից առաջ իրավիճակը տարածաշրջանում աստիճանաբար սրվում է։ Այսօր կատալոնական Լեյդա քաղաքում բախումներ են տեղի ունեցել ոստիկանության և ազգայնականների միջև։ Բախումները սկիզբ են առել այն բանից հետո, երբ իսպանական դատարանը որոշել է Լեյդայի թանգարանի 44 նմուշները տեղափոխել Արագոնի տարածաշրջանում գտնվող թանգարաններ։ Այս նմուշները Կատալոնիայի թանգարաններ էին տեղափոխվել ավելի քան 80 տարի առաջ Իսպանիայի քաղաքացիական պատերազմի ընթացքում։ Անկախության կողմնակիցները պնդում են, որ թանգարանային նմուշների դուրսբերումը Կատալոնիայի տարածքից Մադրիդի կողմից ձեռնարկվող ճնշումների բաղկացուցիչ մասն է։ Ֆրանսիացի աչերին միավորող հանրապետական կուսակցության նոր ղեկավարը ընտրվել 42-ամյա Լորան Վոկեն։ Հանրապետականի ղեկավար մարմինը կիրակի երեկոյան է հրապարակել ներկուսակցական ընտրությունների էլեկտրոնային քվեարկության արդյունքները։ Դրանց համաձայն Օվերն Ռոնա Ալպի մարզային խորհրդի ղեկավարի պաշտոնը զբաղեցնող Վոկեն ստացել է կուսակցության անդամների 76%-ի քվեները։ Վոկեն հայտնի է իր աջ հայացքներով, նա կողմ է Ֆրանսիա ներգաղթի ծավալների կտրուկ կրճատմանը։ Այս երեկո մենք ազդարում ենք ֆրանսիացի աչերի պատմության նոր ժամանակաշրջանի մեկնարկը։ Մենք վերածնվում ենք, վերակառուցելով ամեն ինչ քվեարկության արդյունքների հրապարակումից հետո, հայտարարել է Լորան Վոկեն։ Բրիտանական մամուլի տեղեկություններով կիրակի երեկոյան Մանչեսթերի Օլդ Թրաֆորդ մարզադաշտի հանդերձարաններից մեկում ծեծ կրտուք է ծագել Մանչեսթեր Յունայթեդի և Մանչեսթեր Սիթիի մարզիչների և ֆուտբոլիստների միջև։ Գարդիանի տեղեկություններով վիճաբանության և դրան հետևած ծեծ կրտուքի հրահրողը Մանչեսթեր Յունայթեդի գլխավոր մարզիչ Ժոզե Մոուրինյոներ նաստ պարբերականի վեճի է բռնվել Սիթիի բրազիլացի դարպասապահ Հեդերսոնի հետ, մրցակիցներից պահանջելով ավելի անաղմուկ նշել իր թիմի հանդեպ տարած հաղթանակը։ Մոուրինյոն և Էդերսոնը պորտուգալերեն մի շարք վիրավորական խոսքեր են փոխանակել, որից հետո վեճին միջամտել են երկու թիմերի մարզիկներն ու մարզչական շտաբերի անդամները։ Առավել ակտիվ է եղել Մանչեսթեր Յունայթեդի հարձակվող Ռոմելու Լուկակուն։ Որոշ տեղեկությունների համաձայն ծեծ կրտուքի ընթացքում պլաստիկե շշով հարվածել են Մոուրինյոյի գլխին։ Մանչեսթեր Յունայթեդի մարզչի վրա նաև կաթ են լցրել, գրում է Գարդիանը, հատուկ ընդգծելով սակայն, որ շրջանառվող այս լուրերն անկախ աղբյուրներից հաստատել չի հաջողվել։ Ծեծ կրտուքի ընթացքում վնասվածքներ է ստացել նաև Մանչեսթեր Սիթիի մարզիչ Գվարդիոլայի օգնական Մայքլ Արտետան, գրում է Թերթը։ Խաղից հետո Մանչեսթեր Յունայթեդի մարզիչը չեր թաքցնում, որ դժգոհ է արդյունքից և հատկապես մրցավարական թիմի աշխատանքի որակից։ Ցավում եմ մրցավար Մայքլ Օլիվերի համար, դրվագներից մեկում նա լավ չաշխատեց։ Մրցավարը սխալ թույլ տվեց Մանչեսթեր Սիթիի դարպասներին ակնհայտ 11 մետրանոց չնշանակելով, նշում էր Մոուրինյոն։ Ռուսաստանցի մարզիկների մեծամասնությունը ցանկանում է մասնակցել 2018-ի փետրվարին հարավկորեական Փյոնչանում կայանալիք ձմեռային օլիմպիադային։ Այս մասին այսօր Մոսկվայում հայտարարել է Ռուսաստանի ազգային օլիմպիական կոմիտեի ներկայացուցիչ Սոֆիա Վելիկայան։ И комиссия спортсменов Олимпийского комитета России поддерживает. Ռուսաստանի ազգային օլիմպիական կոմիտեի մարզիկների հանձնաժողովը կաջակցի այն սպորտսմեններին, որոնք որոշեն մասնակցել առաջիկա օլիմպիական խաղերին։ Մենք կհարգենք նաև այն մարզիկների տեսակետը, ովքեր այս կամ այն պատճառով չեն ցանկանա մասնակցել ձմեռային օլիմպիադային, հայտարարում էր Սոֆիա Վելիկայան։ Միջազգային օլիմպիական կոմիտեն անցած շաբաթ էր որոշել արգելել ռուսաստանցի մարզիկներին օլիմպիական խաղերին մասնակցել Ռուսաստանի դրոշի ներկոնման որոշման պատճառն ըստ ՄՈԿ-ի Ռուսաստանի կողմից դոպինգ թեստերի աննախադեպ և համակարգային կեղծումներ։